Գործիքանության ընթացքում հետազոտվեցին այդ ձայնագրությունները և մենք դատարանում լսեցինք ռադիոկապի միջոցների խոսակցությունների ձայնագրությունները, համաձայն որոնց Սմբատ Բարսեղյանը տեղեկություններ է արկում ռադիոկապով, որ տեսնում է Օրենացի փողոցի խաչմերուկում մեքենայով ոստիկանական անձանց բերման ենթարկելու գործողություններ և առաջարկում ստանալ հրաման այդ ոստիկանական մեքենայի անիվները հրազենով ծակելու վերաբերյալ։ Իմի այս հանգամանքով ժողովան հիշեցրեց թե որ։ Ոչ, բայց դուք խոսում եք Խորենացի փողոցի, այլ ոչ Տիգրան Մեծի հատվածի վերաբերյալ, այն տարբեր։ Ես հարցը հստակ նշեցի, որ խոսքը վերաբերում է Տիգրան Մեծ փողոցի և Խորենացի Քրիստաֆոր փողոցների խաչմերուկների վերաբերյալ։ Ես չեմ, այո, լսել ենք այդ ձայնագրությունը, բայց ես կոնկրետ այդպիսի խոսակցություն ռադիոկապի միջոցով չեմ ֆիքսել։ Բայց այն որևէ կապ չունի Պեպանոսյանի դեպքի հետ։ Կրկնում եմ, այդ օրը կրակոց մենք չենք արձակել, մեր կողմից կրակոց չի եղել, և երբ Վանեցյանը հեռակապով դիմեց Սարայիկ Խանդոյանին, եթե որևէ մեկը չգիտի, ասեմ, որ մայոր ներկայացողը Վանեցյանն էր, և նա նույնպես շատ բաներ գիտի այս դեպքի վերաբերյալ, կոնկրետ Յուրի Պեպանոսյանի սպանության, հստակ ասվեց իրեն, որ մեր կողմից կրակոց չի եղել, և այո չի եղել մեր կողմից կրակոց այդ ժամանակ։